Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Այսօրվա Հայապատում հաղորդաշարի հերթական թողարկումը նվիրված կլինի Լեոնարդո դա Վինչի կյանքին և գործունեությանը։ Մենք կփորձենք պարզել, թե ինչ ազգության էր Լեոնարդո դա Վինչի մայրը, Կատերինան։ Ինչպես ասում են, եղել են հանճարներ, եղել են տաղանդներ և եղել է Լեոնարդո դա Վինչի։ թվականի նոյեմբերի 15-ին Նյու Յորքի Քրիստիս աճուրդում 19 րոպե տևած աճուրդի ընթացքում մի անանուն գնորդ գնում է Լեոնարդո դա Վինչի աշխարհի փրկիչը կտավը 450 միլիոն դոլարով։ Սա մինչև այժմ վաճառված ամենաթանկ նկարն է մարդկության պատմության մեջ և ըստ Նյու Յորք Թայմսի աղբյուրների այն գնել է Սաուդյան Արաբիայի արքայազն Մոհամեդ Իբն Սալմանը։ Նախկին տերը, ռուս միլիարդատեր Դմիտրի Ռիբալովլևն, այդ նկարը գնել էր ընդամենը 127.5 միլիոն դոլարով։ Լեոնարդո դի Սեր Պիերո դա Վինչի ծնվել է 1452 թվականի ապրիլի 15-ին։ Իտալացի նշանավոր գեղանկարիչ, գյուտարար, քանդակագործ, ճարտարապետ, փիլիսոփա, բուսաբան, անատոմիստ, աստղագետ, քարտեզագետ, երաժիշտ և այլն։ Նրան են վերագրում հեծանիվի, ջրային դահուկների, օդապարիկի, ուղաթիռի, ինքնաթիռի, տանկի, ջրասուզման սարքի և այլ բազմաթիվ գյուտերը։ Նույնիսկ սովորական մկրատի գոյությամբ մենք պարտական ենք Լեոնարդո դա Վինչիին։ Բազմակողմանի հանճար օժտված երանդուն ստեղծագործական երևակայությամբ, ինչպես նշում են արվեստի պատմաբաններ Հելեն Գարդները և Մարկո Ռոշին, նրա խելքն ու անհատականությունը մեզ գերբնական են թվում և նրա օգտագործած էմպիրիկ, այսինքն փորձային մեթոդները իր ժամանակի համար ոչ ավանդական։ Նա ծնվել է նոտար Պիերո Լինչի և մի գյուղացի կնոջ Կատերինայի արտամուսնական կապից։ Նախնական կրթությունը ստացել է Ֆլորենցիայում իր ժամանակի մեծագույն նկարիչ քանդակագործ Անդրե դել Վերոկիի արհեստանոցում։ Այդ նույն արհեստանոցում նրա հետ մեկտեղ ուսուցանել է նաև վերածննդի խոշորագույն նկարիչներից մեկը Սանդրո Բոտիչելլին։ Միաժամանակ նա սովորել է հիդրոմեխանիկա, մաթեմատիկա, քիմիա, աշխարհագրություն, բուսաբանություն, աստղագիտություն։ Նա առաջին մարդն էր, որ բացատրեց, թե ինչու լուսինը պայծառ է, իսկ երկինքը կապույտ։ Նա հավասարապես լավ էր օգտագործում և աջ և ձախ ձեռքը և ազատ գրել է աջից ձախ հայելու եղանակով։ Որպեսզի իր գաղափարները աստիճանաբար բացահայտված լինեն, մեծ նկարիչը օգտագործել է հատուկ ծածկագրեր։ Ջոկոնդայի կամ Մոնալիզայի հայտնի թրթրացող ժպիտը հայտնվել է Սֆումատոյի էֆեկտի արդյունքում, ինչպես այժմ կասեին, 3D սիստեմով, այսինքն նրա կտավներում դեմքերը կամ առարկաները հստակ եզրեր չունեին, որը տալիս էր տարածքային զգացողություն։ Տարիների ընթացքում ժպիտը փոխվում է, շրթունքների անկյունները բարձանում են վերև։ Գիտնականների մեծ մասը Լեոնարդոյին համարում են բոլոր ժամանակների և ժողովուրդների ամենափայլուն մարդը։ Իր օրագրերի միայն 1/4-ն են հասել մեծ, դրանք հիմնականում գրված են նույնպես հայելու եղանակով։ Լեոնարդո դա Վինչի օրագրերում նկարագրված են հայկական բնաշխարհի տեսարաններ, նշված է Հայաստանի մասին գիր գրելու նրա մտադրության մասին։ Նկարչի Հայաստանում լինելը ունի իրական հիմքեր։ Դրանք են Էջմիածնի մայր տաճարի, Բագարանի կաթողիկեի, Հրիփսիմեի տաճարի, Իրինդի և Ավանի եկեղեցիների էսքիզները։ Հայաստանում գտնվելու մասին հետաքրքիր տեղեկությունները հայտնում ամերիկահայ գիտնական
Մելքոն Արմեն Խանջյանը իր հոդվածներից մեկում։ Բագարանի եկեղեցին Կիլիկյան Հայաստանում չի եղել, որտեղ ենթադրվում էր, որ եղել է Լեոնարդո Դավինչին։ Այն կառուցվել է Արևելյան Հայաստանում, Ախուրյան գետի աջ ափին 624-631 թվականներին, և միայն այնտեղ կարող էր Լեոնարդոն գտնել և գծագրել եկեղեցու նախագիծն իր օրագրում։ Այդպիսի ոճի եկեղեցիներ կառուցվել են նաև Եվրոպայում, և նրանց շինարարները բացառապես հայեր են եղել։ Այսպիսով, որ Լեոնարդո Դավիչին այցելել է միայն Կիլիկյան Հայաստան, չի հաստատվում։ Նրա The Codex Atlanticus օրագրում կա երկու էջեր, որտեղ նկարիչը արտացոլել է հայկական տառերը և պատմել իր այցելության մասին Տավրոսի լեռներ։ Տավրոսի լեռների, Էրզրումի, Տիգրիս և Եփրատ գետերի նկարագրությունը վստահաբար թույլ է տալիս ասել, որ նա շատ լավ ճանաչել է Հայաստանը։ Լեոնարդոն լավ ծանոթ է եղել նաև հայկական արվեստի հետ և ոգեշնչվել է դրանով։ Իր խորհրդավոր ընթրիքը կտավում նա առաջինն էր վերածննդի նկարիչներից, որ նկարել Մարիա Մագդաղենացուն Քրիստոսի կողքին իր առաքյալների հետ, որտեղից նա կարող էր վերցնել այդ գաղափարը։ Դերևս 1038 թվականի Վանի դպրոցում գտնված հայկական աստվածաշնչյան մանրանկարը պատմության մեջ առաջին և միակ նկարն է, որը Քրիստոսի աշակերտների շարքում պատկերել է Մարիա Մագդաղենացուն, որը գլուխը դրել է Քրիստոսի ուսին։ Հնարավոր է, որ հենց այս պատկերից է ոգեշնչվել Դավինչին իր խորհրդավոր ընթրիքի ստեղծման ժամանակ, պատկերելով Քրիստոսի աշակերտներից մեկին, որը կառուցվածքով կնոջ է նման։ Եվս մեկ հին հայկական մանրանկար Արցախից, որը վերագրվում է 13-14 դարերին, պատկերում է Հիսուսին իր 11 առաքյալներով և առանձին պատկերված է Մարիա Մագդաղենացին։ Երրորդ նկարը, որը վերագրում են Թորոս Ռոսլինին, 1287 թվական, այստեղ նույնպես ներկայացված է Մարիա Մագդաղենացին։ 2008 թվականին համաշխարհային նշանակության բացահայտում է արել Լիպեցկի բնակիչ, արվեստաբան և նկարիչ, ինչպես նաև մանկավարժ Արմինե Խաչատրյանը։ Ելնելով այդ բացահայտումներից կարելի է վստահորեն ասել, որ Լեոնարդո Դավինչին ոչ միայն տիրապետել է հայերենին, այլև գիտեր հայոց լեզվի ուղղագրությունը։ Օրինակ, երեխան մոր արգանդում նկարի կողքին նկար, որ գնել է Անգլիայի թագուհին, հայերեն տառերով հայելանման գրված է. «Գրում եմ երկյուղով, որ հանկարծ մայրս չտեսնի»։ Ըստ հայտնի հայագետ Ներսես Մկրտչյանի, դրանք 12-րդ դարի հայերեն գրեր են։ Ջոկոնդայի կամ Մոնա Լիզայի ճակատին նկարիչը հայերեն գրել է «Ամոթխածը», իսկ անկյունում կներես Ճչյանը։ Թե ինչու է 15-րդ դարի իտալացի նկարիչը գրել 12-րդ դարի հայերենով, Արմինե Խաչատրյանը բավականին տրամաբանորեն, իմ կարծիքով, ճիշտ բացատրություն է տալիս։ 12-րդ դարում Հռոմի կաթոլիկ և հայկական քրիստոնեական եկեղեցիների միջև ունիա է կնքվել, ինչի հետևանքով Հայաստանում կրոնական պարակտում է առաջացել։ Հայերենում կատարված փոփոխությունները շատերը չեն ընդունել և սերունդներին են փոխանցել իրենց իմացած գրավոր և բանավոր լեզուն։ Իր գրություններից մեկում նա նշում է «Ես Վաչիսն եմ», որ հայերենից թարգմանաբար նշանակում է «քաղցրս սիրելիս»։ Այդ անունը նա կարող էր ստանալ մկրտության ժամանակ, իսկ մոր ազգանունը Լևան Լևասինարդ էր, ինչը նշանակում է «հրաշալի առյուծ»։ Ամենայն հավանականությամբ նա սերել է հայ քարագործների տոհմից և որոշ ժամանակ ապրել է Արևմտյան Հայաստանում։ Լեոնարդոն ծանոթ է եղել հայկական մշակույթին, տիրապետել է գոբելենի հնարքներին, զբաղվել է մանրանկարչությամբ և միակ Իտալիայում ապրող նկարիչն է եղել, որ օգտագործել է հայկական կավ ներկը։
Այն, որ Լեոնարդո Դա Վինչին եղել է Հայաստանում, վստահ էր նաև Կոստան Զարյանը։ Այդ մասին են վկայում նաև Ռիխտերի, Սարժիգովսկու, Ֆուգարոյի, Մակկորտինի, Գեյմյուլերի ուսումնասիրությունները։ Բաբելոնի Քուիտբեյ Սուլաթանի նախարար Դիոդորոս Ասորուն հասցեագրված նամակում Լեոնարդո Դա Վինչին գրում է. «Վերագտնելով ինձ Հայաստանի այս մասերում, որոնք ինձ հարազատ են թվում, մտա մեր սահմանների մոտ գտնվող Կալինդրա, որը Կիլիկյան Հայաստանի Կալադրոն քաղաքներ, քաղաքը, սկսելով սիրով ու հոգատությամբ իրականացնելու այն աշխատանքը, որի համար ինձ ուղարկեցին. Այդ քաղաքը գտնվում է Եփրատո բաժանված Տավրոս լեռան եզերքին և արևմուտքից երևում են Տավրոս մեծ լեռան գագաթները. Տեղեկություններ կա նաև այն մասին, որ նա մի քանի գծանկարներ է կատարել Հայաստանում, այդ թվում նաև Արարատ լեռան պատկերը. Նույն ձեռագրերում Դա Վինչին ակնարկել է Հայաստանի մասին գիրք գրելու իր մտադրության մասին, մանրամասնորեն նշելով աշխատության գլուխների ցուցակները. Արագոնի կարդինալի քարտուղարը վկայում է, որ Լեոնարդո Դա Վինչին Կլոյում այցելելու ժամանակ նա տեսել է մի անվերջանալի հատորների թիվ, ամբողջովին գրված ռամիկ լեզվով։ Ինքը Լեոնարդոն խոսում էր 120 գրքերից կազմված ձեռագրերի մասին, որոնցից դժբախտաբար մեզ է հասել միայն մի մասը, դա էլ անկատար վիճակում։ Իր Ատտանցյան Մատյանի մեջ պարունակվում են հռչակավոր հայկական նամակները։ Ինչու է նա որոշել մեկնել հեռավոր մի երկիր, Էրմենիա, ինչպես ինքն է գրում։ Չէ որ այն այլևս անկախ չէր և Կիլիկյան մասը անցել էր Եգիպտոսին։ Եվ սակայն ամբողջ իր գրվածքի մեջ նա միշտ շեշտում է Էրմենիա անունը և անտեսում Եգիպտոսի անունը։ Ինչպես իրավացիորեն նշում է Կոստան Զարյանը, հայերը Ֆլորանսում շատ ավելի մեծ ժողովրդականություն էին վայելում, քան առհասարակ կարծվում են։ Նախ Ֆլորանսին տիրապետող այն գեղեցիկ բլուրը, որի վրա կանգնած է մի սքանչելի բազիլիկ և որ ինքը Լեոնարդոն սկսում էր ժամերով նստել և դիտել բնության երևույթները, գրում են Սան Մինիատո անունը։ Այդ սուրբը հայ էր, որ մցրել էր քրիստոնեությունը Տոսկանիայում և մարտիրոսացել։ Այնտեղ Լեոնարդոն հանդիպում էր եկեղեցու ետևում գտնվող վանքի հայ վարդապետներին։ Ըստ հայր Լուգանոյի, նրանք պատմում էին ստիպողաբար կերպով լքաց հայրենիքի մասին, նրա դժբախտությունների, բարքերի և գեղեցկությունների մասին, և նաև այն պայքարի մասին, որ իրեն ժողովուրդը մղել է հավատքը պաշտպանելու համար։ Բացի դրանից հայերին կարելի էր հանդիպել ամեն քայլափոխի։ Չէ որ հայերը Իտալիայում կառուցել էին ավելի քան 30 եկեղեցի և տվել էին այդ երկրին 11 սուրբ։ Լեոնարդո Դա Վինչին որպես ականատես, ցնցիչ և հուզիչ միանգամայն ճշմարիտ նկարագրություն է տալիս հայկական ջարդերի մասին։ Նա գրում է. «Իմ նամակներից միջոցով ես ձեզ ծանոթացրել եմ այստեղի անցուդարձերի մասին և հիմա էլ զգում եմ, որ չպետք է լրությամբ անցնել այդ դեպքերը, որ տեղի են ունեցել տեղական բնակիչների հետ միասին. Վիճակն այնքան հուսահատեսնող է, որ նրանք նախանձում են մեռելներին. Երբեք այն ժամանակներից ի վեր, որ տարերը կազմել են աշխարը, նրանց հզորությունը և կատաղությունը այդպիսի ավերներ չէր արել. Նախ մենք հարձակման և բռնության ենթարկվեցինք զորավոր և կատաղի քամիների կողմից, և կարծես դա դեռ բավ չէր, ձյուներ, մրիկներ լսրին հովիտը, քանդեցին քաղաքի մեծ մասը, և դեռ ավելին, ջրհեղեղը ծածկեց քաղաքի վարի մասը, և վերջապես դրան հաջորդեց մի հսկայական հրդեհ, ոչ միայն քամիների պատճառով, բայց նաև մոտ 30,000 սրիկաների պատճառով, որոնք քարոքան դարեցին երկիրը և շարունակում են քանդել. Սակավաթիվ վերապրողներ այնպիսի հուսահատական վիճակում են, այնպիսի սարսափի մեջ, որ ինչպես ապշասներ հազիվ համարձակվում են մեկը մեկի հետ խոսել. Ամեն ինչ թողած,
մեկը մեկի կպած ապաստանել են եկեղեցիների ավերակներում։ Եթե նա իր աչքերով տեսած չլիներ այս սարսափները, իբրև հեռավոր օտարական, երևակայել իսկ չպիտի կարողանար այս ողբերգությունը նկարագրել։ Պարզ և ճշգրիտ այս նկարագրությանը ընկերանում են նույնքան ճշգրիտ և ռեալիստական նկարագրություններ, օրինակ ուխտեր, որոնց միջոցով բնակիչները անցնում են գետը, և երեք հայերի գլուխներ։ Ավելացնենք նաև, որ ծանոթանալով Լեոնարդոյի Հայաստանից բերված ուրվանկարներին, համոզվում ես, որ նա առաջինն է ընդունել և կիրառել գմբետների կառուցման հայկական ոճը։ Այդ նրա ազդեցությամբ է, որ Դոնատո Բրամանտեն թողել է գոթական ոճն ու ընդունել հայ ճարտարապետության սկզբունքները, որոնք հետագայում նոր ուղղություն ստացան Վատիկանի աշխարհարչակ Սուրբ Պետրոս տաճարի կառուցման ժամանակ։ Բրամանտեն, որ համագործակցում էր Լեոնարդո դա Վինչիի հետ, նույն հայկական ճարտարապետության սկզբունքներով է կառուցել նաև Սան Սատիրո եկեղեցին։ Այս բոլոր փաստերը, որոնք առնչվում են Լեոնարդո դա Վինչիի Հայաստանի հետ ունեցած կապերին, միտումնավոր ձևով, իմ կարծիքով, արհամարվում են և ուշադրության չեն արժանանում արևմտյան Եվրոպայի արվեստի պատմաբանների կողմից։ Բերենք հասարակ օրինակներ։ 19-րդ դարի սկզբից ամեն 30-40 տարի մեկ հայտնվում է նոր վարկած, թե ով է եղել Լեոնարդո դա Վինչիի մայրը։ Հերթական վարկածը հետևյալն է, այն առաջ է քաշել բրիտանացի համաշխարհային արվեստի պատմաբան Մարտին Քեմպը, որը հիմնվում է երկու նոր հայտնաբերված փաստերի վրա։ Առաջինը կադաստրի մեջ արված մի գրությունն է, և երկրորդը մի նամակ, ժամանակակիցների նամակներից մեկը։ Կադաստրի գրությունը փաստացի ոչ մի արժեքի իրենից չի ներկայացնում։ Այդ նամակը, որը հայտնաբերել է Մարտին Քեմպը, հետևյալ ինֆորմացիան է տալիս, որ 1450 թվականի հունվար ամսվա 15-ից 25-ը նրա հայրը, Պիերոն, կապ է ունեցել մի կնոջ հետ, որի անունը եղել է Կատերինա Դի Մեոլիպի, և ինքը ենթադրում է, որ այդ կապի արդյունքում ծնվել է Լեոնարդո դա Վինչին։ Եվ ոչ մեկ ուշադրություն չի դարձնում այն հասարակ փաստի վրա, որ եթե դա այդ կապը եղել է հունվար ամսին, ապա նա պետք է ծնվեր հոկտեմբերին, ոչ թե 1 տարի 4 ամիս հետո։ Նա հաստատում է և վերջնական որոշում են ընդունում, իր հետևից նույն վարկածը նաև սկսում են կրկնել արևմտյան Եվրոպայի մյուս պատմաբանները։ Այսինքն գլխավոր գաղափարը այն է, որ անպայման պետք է լինի դիտալուհի, որովհետև Վատիկանի կողմից հրճակված այն կարծիքը, որ մարդկության պատմության մեջ ամենահանճարեղ մարդը հանդիսանում է Լեոնարդո դա Վինչին, բնականաբար արևմտյան պատմաբանները այնպես են անում, որ անպայման մայրը լինի դիտալուհի։ Հիմա ասենք մյուս հարցերին, որոնք որ լրիվ հակասական բնույթ են կրում։ Պատկերացնենք այսպիսի մի վիճակ. 15-ամյա երիտասարդը, որը ընդունվում է Վերոկ Գյուն մոտ որպես աշակերտ, սկսում է սովորել հունարեն լեզու սկզբում։ Հունարենը այնքան տարածված է եղել Ֆլորենցիայում 15-րդ դարում, ինչպես օրինակ կարելի ասել ռուսերենը ժամանակակից Հայաստանում, ցի մեծամասնությունը տիրապետել են հունարենին։ Նա սկսում է սովորել, բայց նրա մոտ չի ստացվում հունարեն սովորելը, և նա այլևս չի վերադառնում այդ հարցին։ Անցնում է 1-1.5 տարի, 16-ամյա երիտասարդը Լեոնարդոն սկսում է սովորել լատիներեն, նույնպես ոչինչ չի ստացվում, և նա թողում է այդ զբաղմունքը։ Բայց հետաքրքիրն այն է, որ 16-ամյա այդ երիտասարդը գիտեր հայերեն, մի երկրի լեզու, որը բավականին հեռու է գտնվում Իտալիայից, և ոչ մի ձևով հնարավոր չէ դա ինչ-որ ձևով կապ ունենալ նրա ընտանիքի կամ մոտիկների հետ, այսինքն այդ լեզուն նա պետք է իմանար մանկուց։ Այս փաստը անտեսում են կտրականապես
արևմտյան Եվրոպայի պատմաբանները։ Նույնիսկ Մարտին Կեմպը իր Herald Tribune-ում հրատարակած 2011 թվականի հոկտեմբերի թողարկումներից մեկում այսպիսի մի միտք է արտահայտում, որ նա ժխտում է այն վարկածը, թե Կատերինան գերված է եղել ուշադրություն Ստամբուլից և բերվել է Ֆլորենցիա։ Ընդ որում նա օգտագործում է Ստամբուլ տերմինը, որը Օքսֆորդի և Քեմբրիջի համասանի պրոֆեսորի համար մի տեսակ շատ կասկածելի բնույթ է կրում։ Նա պետք է իմանար, որ Կոստանդնոպոլիսը գրավել են Օտոմանյան թուրքերը միայն 1453 թվականին, իսկ 1452-ին Լեոնարդո դա Վինչին արդեն ծնված է եղել, այսինքն օգտագործել Ստամբուլ տերմինը դա պատմագրական իմաստով դա ուղղակի շատ սխալ երևույթ է, որտեղ յուրաքանչյուր դպրոցական գիտի այդ մասին, առավել ևս, որ Ստամբուլ տերմինը, այսինքն Կոստանդնոպոլիսը վերափոխվում է և դառնում է Ստամբուլ միայն 1930 թվականին, ինչպես օրինակ չի կարելի օգտագործել Սանկտ Պետերբուրգի բլոկադա արտահայտությունը, պետք է ասել Լենինգրադի բլոկադը։ Ինչևիցե, ասենք հաջորդ հարցին։ 5 տարեկանում նրա մայրը զրկվում է իրավունքից, որ թույլ է հանդիպելու, այսինքն մորը զրկում են մայրական իրավունքներից։ Որ դեպքում էր կատարվում դա 15-րդ դարի Ֆլորենցիայի հանրապետությունում։ Դա կատարվում էր երկու դեպքում։ Մեկը, առաջինը, որ նա պետք է մեղադրվեր հերետիկոսության մեջ և ընկներ ինկվիզիցիայի ճանկերը։ Սակայն նման բան չի եղել Կատերինայի հետ։ Նույնիսկ Պիերոյի հետ կապ ունենալուց հետո նա ամուսնանում է և ունենում է 3 երեխա։ Այսինքն կաթոլիկ եկեղեցու հետ կապված ոչ մի հարց Լեոնարդո դա Վինչի մայրը չի ունենում։ Երկրորդ դեպքը, երբ զրկում են մայրական իրավունքից, դա այն էր, երբ կինը չէր հանդիսանում Ֆլորենցիայի հանրապետության քաղաքացի։ Այսինքն այս այն դեպքն է, որ նա իտալուհի չէր, նա եկվոր էր։ Սա մի փաստ է, որը ոչ մի արևմտյան Եվրոպայի պատմաբան չի ուզում ընդունել։ Անցնենք հետաքրքիր մեկ այլ փաստի։ Բոլոր ժամանակակիցների տվյալներով Լեոնարդո դա Վինչին մանկուց սիրել է հետևյալ ճաշի տեսակը։ Դա նկարագրվում է այսպես. այդ ճաշը մանր կտրտված մսով լցոնված բանջարեղենով ճաշն էր, այսինքն խոսքը գնում է մեր այսպես ասած դոլմայի մասին։ Ես հատուկ ուսումնասիրել եմ 15-րդ դարի խոհարարությունը, ինչ կերակուրներ էին օգտագործում Ֆլորենցիայում, դրանց մեջ դոլմա ընդհանրապես բացակայում է։ Դոլման տարածված է եղել Հյուսային Աֆրիկայի մերձավոր արևելքի և Կովկասիա ժողովրդների մեջ։ Նույնպես ոչ մեկ ուշադրություն չի դարձում, թե ինչպես կարող էր պատահի իտալական մի ընտանիքում մանկուց այդ ճաշը ուղղակի տարածված լիներ։ Մյուս հարցը, որ նույնպես անհանգստություն է պատճառում, մի հետաքրքիր նամակ կա, որը գրել է 20-րդ դարի սկզբի խոշորագույն արվեստի պատմաբան Յուլիուս ֆոն Շլոսերը իր մորը 1911 թվականին։ Նրա մայրը իտալուհի էր և նամակի մեջ այսպիսի մի նախադասություն կա, որ Սուրբ Աթորը շատ վատ է նայում Լեոնարդո դա Վինչիի ազգության հետ կապված քննարկման անգամ։ Ես չգիտեմ ինչպես մեկնաբանել այդ հարցը, ամենայնպես նման հարց արծարծվել է։ Հարցը կայանում է նրանում, որ արևմտյան Եվրոպայի շատ երկրներ միտումնավոր ձևով չեն ուզում ներկայացնել շատ մարդկանց ճիշտ ազգությունները։ Հասարակ օրինակ կարող եմ բերել Լեհաստանի հետ կապված։ Մենք բոլորս գիտենք, որ եթե բացենք յուրաքանչյուր հանագիտարան և օրինակ վերցնենք Նիկոլայ Կոպերնիկոսին հետ կապված հոդվածը, գրված է Լեհ կամ Լեհ աստղագետ կամ Լեհ գիտնական։ Սակայն պետք է նկատի ունենալ, որ Կոպերնիկոսը ընդհանրապես կապ չունեցել ոչ Լեհերի, ոչ Լեհաստանի, ոչ Լեհական մշակույթի կամ գիտության հետ։ Կոպերնիկոսը ծնվել է 1473 թվականին Տևտոնական Օրդենի Տորն քաղաքում։
հետագայում, այսինքն ինդիկատորում տևտոնական օրդենը հետագա Պրուսիան եւ այժմյան Գերմանիան։ Հետագայում պատերազմների արդյունքում Տորն քաղաքը անցնում է Ռեջպոսպոլիտային, այսինքն Լեհաստանին, եւ դառնում է Տորոն։ Միայն այդ փաստը ընդունելով Լեհաստանը 200 տարի պայքար մղեց, որպեսզի կարողանա ապացուցի, որ Կոպերնիկոսը ազգությամբ լեհ է։ Կոպերնիկոսի մայրը Բարբարա Վացենդրոդեն եւ մոր եւ հոր կողմից մաքուր գերմանուհի էր։ Հայրը հոր կողմից գերմանացի, մոր կողմից իտալացի, այսինքն ոչինչ լեհական չկար։ 200 տարի Լեհաստանի գիտությունների ակադեմիան պայքար մղեց նրա համար, որպեսզի Կոպերնիկոսին դարձնի լեհ։ Գործը հասավ նրան, որ 1921 թվականին մի հայտարարություն հրատարակվեց, որ հայտաբերվել է Կոպերնիկոսի Պադուայի համասարան ընդունվելու ժամանակ նրա գրված այն նախադասությունը, որ ինքը իր ազգությունը նշել է որպես լեհ։ Եվ այս նորությունը տպագրվեց եվրոպական մամուլում գրեթե բոլոր երկրների թերթերում։ Անցավ 1 տարի, եւ Իտալիայի գիտությունների ակադեմիան պահանջեց Լեհաստանից ուղղակի փաստեր ներկայացնել, թե ինչի հիման վրա է նրանք այդ ինֆորմացիան տարածել։ Եվ 1 տարի հետո Լեհաստանի գիտությունների ակադեմիան ուղղակի ասեց, կներեք, շփոթմունք եղել։ Փաստորեն ամբողջ աշխարհը իմացավ, որ Կոպերնիկոսը լեհ է, բայց հետագայում պարզվեց, որ նման բան չկա։ Նույն ձևով ես կարող եմ ասել լեհական ազգության հետ կապված շատ, ասենք թե հայտնի համաշխարհային դեմքերի մասին, որոնք լեհ չեն, Շոպենից սկսած մինչև Հենրիկ Սենկևիչը։ Ինչևից է, հարցը կայանում է նրանում, որ մենք բոլորս պետք է հասկանանք, որ պետությունը, ժողովուրդը, ազգը ամբողջ աշխարհում հայտնի է դառնում եւ ընդունվում է անհատներով։ Եվ մենք դժբախտաբար ուշադրություն չենք դարձնում կամ չենք կարողանում ճիշտ մեկնաբանել, պրոպագանդել աշխարհի այդ հայտնի հայերին, որոնք ապրել են ուրիշ երկրներում եւ դարձել են համաշխարհային դեմքեր իրենց երկրների համար, եւ երբեք չենք զբաղվում այդ հարցով։ Այդ իսկ պատճառով ինձ թվում է, դա այդ հարցը պետք է ավելի լուրջ քննության առարկա դարձնել։ Այսօր այսքանը, շնորհակալություն, խաղաղություն ձեզ եւ ձեր ընտանիքներին։